kartın hingeroş te vetheroş tornes. Tsanan tatan modu vantsan. Tsanan tatu mo tap ktats. At moment a pot kerotsri. Nosh ktsan vederes. Kamen musak spasar. Երկու տղա մի աղջիկ ունեմ։ Տղես աղջիկը սարսափում է։ Այստեղ սա ասա հետ չեմ հաշտվի։ Հետ պատրաստակ չեմ հաշտվի, որ ինչի ես դա այն այմ աշտ։ Տղես 21 տարի է տեղը։ 21 տարի։ Esta vez, quando parei de ganhar, está a ser que parei de ganhar, que não tem nada. A minha compa foi assim que eu não tenho nada. Mas que choro, que não Մեկը չկա քաղաքի մեջ ավակ սերունդից, որ հանգարց կիմանան ես ում տղեն եմ, ուսպես չտեմ ուրախություններից իմ ճխմանքեղն է, հպարտանամ կեզ, որ իմ հերը այդպես հեր եմ ունեց։ Հասն ու տարի է ստադիկը կողքս, 48, մանած 32 տարի։ Հանտը գանեց գետի, գանեց։ Չի, կնայ, վատպանս է։ Վայ, շատ շնորհակալ եմ ապրի արևըդ։ Tadik, tadik, nežný silun, čaj, žád nežný achtu. Esim pokrš tady starcerec skan. Čorský lout haruš karam cam bavu estanes. Estanem je kandu kala, bunde hangi unemunei, tere lehele, hore saškaznele. Եպ որ աշտեն պատվանը գտի լծվենք մեր ունեցած չունեցած են, չոր պետք են, չոր պետք չէ, տեսը չկարտոնք, բս սրդիս ծավ տվետ։ Անշնոր մաշտեք երի աչկի ուշի, հետիք դու չես հասկնա տարայի մաստը չի տեստոն չի գտա։ Հոդի արեստ է եղե, կիչ է եղե, պանդրակորզները կիչ են եղե, ժեշտանջիկ, կուզնեցները տամաշչի, թերզի, գիտես թերզի, պարտնոյ, ես իրանց պարբարով կսեմ, պարտնոները, հեմի պալանջի է չկա, թորիգի բես, թորիգի չէ, պալանջի է, չկա արդեն, վերացել եմ, ես արեսնել եմ էր, ասիք սկանը պահել եմ էլի հելը ես, տղես եք պահել։
մի բուջորում կողքի թեքեցիր, ջուրը այդ անցկից կանցնի, մյուս անցկից օդը դուրս կգտա, բուրբուլատորը կաշխատի։ Всё. Չէ, հանը ոչ չէ, անույսը։ Հա, հանը է։ Անը չէ, այ։ Ուրկա։ Չկա։ Չկա։